Հարգելի Օրդուն Սուրբ Հոգուներ, Հարգ ենք տալիս մեր Ձեր Կրկիչ Հիսուս Քրիստոսին այս օրերի համար, այս ապաշխարության շրջանի համար, որ մեր Սուրբ Եկեղեցին դրել է մեր առջև, որպեսզի մենք քննենք ինքներս մեզ և տեսնենք արդյոք մենք հավատի մեջ ենք, արդյոք Հիսուսը որ գա այսօր, որ գա վաղը, որ գա, արդյոք հավատ կգտնի մեր մեջ, թե ոչ։ Սա շատ կարևոր բան է, որպեսզի այս ապաշխարության շրջանը, որ եկեղեցին դրել է, մենք իրոք ապաշխարենք, որպես քրիստոնյաներ ապաշխարենք և տեսնենք ինչն ա սխալ, ինչն ա ճիշտ մեր կյանքում։ Եվ այսօր գիտեք, որ եկեղեցին կարդում է Լուկասի ավետարանի 16-րդ գլխից, այստեղ խորամանկ տնտեսի առակնա և աղքատ Լազարոսի մասին պատմությունը, կարդանք միասին և քննենք Աստծո խոսքը։ Հիսուսն իր աշակերտներին ասաց. «Մի հարուստ մարդ կար, որ մի տնտես ուներ, ու մասին մեղադրանք լսեց, թե իր ունեցվածքը վատնում է, և նրան կանչեց ու ասաց. «Այս ինչ են լսում քո մասին»։ «Ինձ տուր քո տնտեսական հաշիվը, քանի որ այսուհետև տնտես չես կարող լինել»։ Տնտեսն ինքն իրեն ասաց. «Ինչ անեմ, իմ տերը տնտես լինելուց ինձ ազատում է, հերկել չեմ կարող մուրալ ամաչումը»։ «Ես որոշեցի, թե ինչ պիտի անեմ, որպեսզի երբ տնտեսի պաշտոնից հեռացվեմ, ինձ իրենց տները ընդունեն»։ Եվ տիրոջ պարտատերերին մեկ-մեկ կանչեց իր մոտ ու առաջինին ասաց. «Որքան ես պարտ իմ տիրոջը»։ Նայել ասաց. «100 մարդ ձեդ»։ Եվ նրան ասաց. «Վերցրու պարտամուրակը, նստիր և շուտով գրիր 50»։ Հետո մյուսին ասաց. «Դու որքան ես պարտ»։ Նայել ասաց. «100 չափ ծորեն»։ Նրան էլ ասաց. «Վերցրու պարտամուրակը և գրիր 80»։ Տերը գովեց ավիրակ տնտեսին, որ ճարպկությամբ վարվեց, քանի որ այս աշխարի որդիներ ավելի հնարամիտ են, քան լույսի որդիները իրենց սերնդի մեջ։ Եվ ես ձեզ ասում եմ, անիրավ մամոնայից բարեկամներ շինեցեք, որ երբ պակասություն ունենակ, հավիտենական բնակարանների մեջ ընդունեն ձեզ։ Քիչ բանի մեջ հավատարիմը շատ բանի մեջ էլ հավատարիմը, և քիչ բանի մեջ անիրավը շատ բանի մեջ էլ անիրավը»։ Ուստի եթե դուք անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չեղաք, ճշմարիտ հարստությունը ով կտա ձեզ։ Եթե դուք հավատարիմ չեղաք այն բանում, որ ուրիշին է պատկանում, ձեզ ով կտա այն, ինչ ձերն է։ Ոչ մի ծառա չի կարող երկու տիրոջ ծառայել, որովհետև կամ մեկին կատի ու մյուսին կսիրի, կամ մեկին կմեծարի, իսկ մյուսին կարամարի։ Դուք չեք կարող ծառայել Աստծուն և մամոնային։ Մենք որ դարձի ենք եկել, մենք որ քրիստոնյա ենք, և մենք որ ապաշխարել ենք և մեր Հիսուս Քրիստոսին մեզ Տեր և Կրկիչ ենք ընդունել, ահա Աստված այսօր այս շաբաթների մեջ, այսօրվա այս կիրակի օրվա պատգամով ուզում է մեզ հիշացնել մի շատ կարևոր մի բան։ Ասում է, որ երկու տեսակի տնտեսություն կա այս աշխարհում, մեկը մարմնավոր տնտեսություն, մեկը հոգևոր, և այնպես է պատահել, որ այս տնտեսությունը, մարմնավոր տնտեսությունը մենք պետք է նայենք, տեսնենք, ինչպես են մարդիկ չարչարվում, ինչպես են մարդիկ հոգսանում, իրանց մարմնավոր տնտեսությունը ուրեմն հոգալու համար։ Սակայն մենք պետք է ավելի չարչարվենք, ավելի հոգանենք մեր հոգևոր տնտեսության մեջ։ Դրա համար է Հիսուսը ասում, այս աշխարհի որդիները ավելի իմաստ ունեն, քան թե լուսով որդիները, որովհետև այս աշխարհի որդիները այս ժամանակավոր հարստության համար, ժամանակավոր հաճույքների համար, ժամանակավոր այսպես բաներով ամեն ինչ անում են, իրենց կարողության չափն, իսկ իրենց կարողությունից ավել ինչ-որ բաներ են անում, իրենց ընկերներին են ներշկցում, իրենց կապերն են ներշկցում, իրենց ուրեմն չարչարում են, հոգնեցնում են իրենց, որպեսզի այս ժամանակավոր տնտեսության մեջ հաջողություն գտնեն։ Բայց մենք, որ Տեր Աստվածը մեզ կանչել է հավիտենական տնտեսություն, որպեսզի տնտես լինենք, հավիտենական տնտեսության մեջ հաջողություն ունենանք, մենք ավելի իմաստուն չենք գտնվում, քան այս աշխարհի ուրեմն ժողովուրդը, և մենք ոչ միայն այսքան, ապա մենք տեսնում ենք, որ շատ հաճախ մենք որպես քրիստոնյաներ շատ ավելի հոգս ենք անում այս աշխարհի տնտեսության, այս ժամանակավոր տնտեսության մասին։ Ես նայում եմ ինձ, նայում եմ շրջապատին, նայում եմ եկեղեցու պատմությանը, Սուրբ Հայրերը ասում են, եթե մենք
Ենքան որ հոգ ենք անում այս աշխարհի մեջ ապրելու համար, եթե գոնե դրա քեսի չափով ցանենք մեր հոգու փրկության համար, հաստատ բոլորս կփրկվենք։ Ուրեմն այն ժամանակվա մեր սուրբ հայրերը, որ հիմա մենք իրանց հետ համեմատած կարելի ասել համարյա անհավատ ենք, այդ մարդիկ ասում են, որ մենք եթե մեր այս հոգսի չափ, ինչքան որ աշխարհում ենք հոգսանում, դրա քեսի չափ մեր հոգու համար հոգսանենք, հաստատ կփրկվենք։ Հիմա ես ինչ ասեմ, ասեմ այն ինչ որ մենք հոգս ենք անում դրա 1%-ի չափ, ասեմ, հա երևի հիմա 1%-ները դենց ա դասավորվել, այն ինչ ինչի չափ, 99% մենք մեր կյանքում հոգս ենք անում այս աշխարհի մասին, այս աշխարհի մեջ, այս ժամանակավոր բանի մեջ, եւ ինչ որ ձեռք բերենք այս աշխարհում, սիրելիներ, ինչ են որ ձեռք բերենք, չպետք է թողնենք, հնարավոր է որ մեկը ամբողջ աշխարհը ձեռք բերի, հնարավոր է որ մի հոգին լինի, որ ամբողջ աշխարհը իրան պատկանի, ամբողջ աշխարհը, ոչ դե եթե նույնիսկ հանգած պատկանի է, մենք այդի արժեք չունի այն հավիտենականի, որ Աստված պիտի տա, չէ՞, բա որ մենք ինչ են ջանք անենք, չենք կարող ամբողջ աշխարհը ձեռք գցենք, եթե նույնիսկ ձեռք էլ գցենք, դա ոչինչ չէ հավիտենականի հանդեպ, ինչ ենք մենք այս փոքր բաների համար այս կան հոգսանում, մենք մեր մեքենաների, մեր հեռախոսների, մեր շորերի, մեր կոշիկների վրա ավելի շատ դարդ ցավ ենք անում, ավելի երկար ենք մտածում, քան թե Աստծո խոսքի, քան թե Աստծո մասին, և սա շատ ցավալի մի բան է, դրա համար այս տնտեսը տեր ուներ, որի տերը հարուստ էր, մի հարուստ մարդ կար, որը տնտես ուներ, մեր Տեր Աստվածը շատ հարուստ է, և ինքը մեծ հարստություն է պահել մեզ համար, և մենք տնտես ենք, մեզ տվելա որոշ բաներ իր հարստությունից, տվելա որպեսզի մենք օգտագործենք և իր հարստությունը ավելացնենք, բայց տեսնում ենք այս տնտեսը հալանել էր իրա տիրոջը, և ժամանակ եկավ, որ Տերը կանչեց, ինքը դեռևս այդ թալանի մեջ էր, ուրախ զվարթ, Տերը կանչեց և ասեց, քո տնտեսության հաշիվը դուր, այլևս չես կարող տնտես լինել, քանի մենք ապրում ենք, մենք չգիտենք երբ ենք մեռնելու, երանի թե մենք իմանայինք երբ ենք մեռնելու, մեր տնտեսության հաշիվները մաքրին, բայց Աստված հատուկ մեզ ասում այսօր ես դու մեռնելու, հիմա է ապաշխարության ժամը, հիմա է դարձակալու պահը, որտեղ մենք չգիտենք մեր հետ ինչ ա կատարվելու, մենք ենթադրում ենք, ասում ենք կգնանք այսօր ստեղ ես կանենք ենք անենք, ցենց որ ենթադրում ենք, մեկ-մեկ ստացվում ա, մեկ-մեկ չի ստացվում, բայց մենք ընդամենը ենթադրում ենք, և Աստված մեզ ասում ա, որ պահը գալու, այսօր եկեղեցին մեզ ես Հիսուսի պատմած ես առակով ասում ա, որ պահը գալու, որ ես պահանջեմ քո տնտեսության հաշիվը, և ես տնտեսը տեսնա, որ չի կարող իրա տնտեսյան հաշիվը տալ, որտեղ թալանել էր տիրոջը, ինչ անի, նա էլ ասում ա, կանչեց իր տիրոջը պարտ եղողներին, և ասեց, որքան ես դու պարտ, 100 մարծեց, վերցրու պարտավորակդ նստի շուտով գրիր 50, դու որքան ես պարտ, նա էլ ասաց, 100 չափ ծորեն, նա էլ ասաց, վերցրու պարտավորակը գրի 80, և Տերը գովեց անիրավ տնտեսին, ինչու ծորեն, ինչու ձետ, Աստվածաշնչում ինչ-որ գրված է, պատահական գրված չի, չնայած սա պատմությունը առաք ընդամենը, բայց Աստված շատ խորը բան ունի մեզ ասել այսօր, եկեք կարդանք Բաղօրինացը, երկրորդ օրինաց 7-րդ գլխից, ուստի իմացիր, որ քո Տեր Աստվածն է Աստված, հավատարիմ Աստվածը, որ իրեն սիրողների և իր պատվիրանները պահողների համար մինչև 1000 սերունդ ուխտ ու ողորմություն է պահում, և հատուցում է իրեն ատողներին, իրեն երեսին, նրանց կործանելով, իրեն ատողի պատիժը չի ուշացնում, նրա երեսովն է տալիս, ուրեմն պահիր այն պատվիրանները, կանոններն ու դատաստանները, որ ես քեզ այսօր պատվիրում եմ, որ դու դրանք կատարես, և կլինի, որ երբ այս դատաստանները լսելով դրանք պահպանես ու կատարես, քո Տեր Աստվածն էլ քեզ համար կպահպանի քո հայրերին տված երդումն ու ողորմությունը, և քեզ կսիրի, և քեզ կորտնի, և քեզ կբազմացնի, կորտնի նաև քո որովայնի պտուղը, քո երկրի պտուղը, քո ծորերը, քո գինին, քո յուղը, ովերի ծնունդը և ոչխարների թոտեր այն երբիրը, որ քո հայրերին երդվել էր քեզ տա։
Կորտնի քո որովայնի պտուղը, քո ծորենը, քո գինին, քո յուղը։ Որքան ես պարտ, 100 մարդ ձեր, որքան ես պարտ, 100 չափ ծորեն։ Ուստի մա արդեն հասկացաք ինչ եմ ուզում ասել։ Ինչ է ծորենը։ Հիսուսի խոսքը, կենդանի հացը, որ եւ կնքից իջավ, ո՞նց է, որ մենք պարտենք այս հացից, այս ծորենից։ Չենք տվել։ Մեզ ենք պարել, մեր տիրոջ խոսքը, չէ՞, 100-ը, այսինքն ամբողջությամբ Աստված տվել է իր խոսքը մեզ, այո, մենք չենք տվել, եւ մեր տիրոջից գողություն ենք արել, բա ո՞նց պետք է անենք, ո՞նց պետք է մեր երկնքում մեր տիրոջը վերադարձնենք այս բանը, հա, այն մարդկանց, ում չենք խոսացել, պետք է նրանք խոսան, ես ինձ եմ հասկանում, ճիշտ է թե չէ, ժողովուրդը, ասում է ճիշտ է, ի՞նչ է ձեթը, Սուրբ Հոգու օծությունն է մեր վրա, չէ՞, Աստված մեզ օծություն է տվել, տեսեք Հարութ եղբայրը ինչ լավ վկայություն տվեց, Աստված իրան օրհնել է, իրան նվերներ է տվել, այդ նվերները ի՞նչ կանենք մեզ, տիպահենք մեզ, բա, այսօր ինքը Ահագին պարգևը տվեց, պատմեց, չէ՞, դիգնանք վկայենք, բա Աստված մեզ օրհնել է, օծել է մեզ, իր Սուրբ Հոգիով, չէ՞, Եվ պարտատերերը հենց սրանք են, այս մարդիկ են, որոնց մեջ չենք հասցել Աստծո խոսքը, որոնց մեջ նվեր չենք տվել Աստծո տված շնորներից, Աստված ինձ խոսելու շնորը տվել, ես չեմ խոսում, Աստված ինձ խնամության շնորը տվել, չեմ խնամում, Աստված ինձ դրամը տվել, չեմ տալիս մարդուն, Աստված մեջ նվերներ է տվել, օծել է ինձ, այսպես ձեթով, գինիով, ի՞նչ է գինին, որ ասմա կորտեմ քո գինին, այո, սա ուրախությունն է, Աստծո տված այս փրկությունն է, որ ես պետք է փոխանցեմ ուրեմն մնացած մարդկանց։ Եվ այս փոխանցելը շատ հետաքրքիր է, այս աշխարհում գիտեք ո՞նց է, ինչ որ տալիս են պակասում ամեն մեզնից։ Այս աշխարհի տնտեսությունը չի համապատասխանում Աստվածային տնտեսությանը։ Մենք այստեղ որպեսզի հարստանանք, պետք է ուրիշներից վերցնենք։ Ֆիզիկական օրենքը բնական տնտեսական օրենք է, այսպես է։ Եթե սա արժի 10 դրամ, ես պետք է 10 դրամով առնեմ, որ իսկ քորը 20-ով ծախեմ, 10 դրամ կշահեմ, չէ՞։ Այսպես չի, այսպես է, առևտուր ո՞նց են անում մարդիկ, այդ տնտեսներ էր տենց արել, իրատիրոջից վերցրել էր, ասներ գրի 100, գրել էր 100 բայց 80 էր տվել, ասենք 20-ը պահել իր արել, այսպես ուրեմն բան էր արել, իր աշխարհի մեջ, իր խելքով այսպես հարստացել էր, բայց երկնային տնտեսությունը սրա ուղի խանգարակում, երբ որ ես իմ ունեցածն եմ նվեր տալիս, այստեղից պակասում եմ, բայց երկնքում ես գանձ եմ դիզում, Հիսուսը այսպես ամեր սովորեցնում, ասմատարվեց է, չէ, ստեղի ունեցածները տվեք, եմ երկնքում գանձ էր կզիզեք, հիմա ուղոր, որ պարտքեք, սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, տարեք տվեք, տվեք, այս մեկա, այսի չի մնալուց ես, մեկա մի օր մերնենք, թողերենք աշխարհ գնանք, բայց եթե մենք տանք, կպարզվի, որ երկնքում հարստություն ենք դիզել, եվ Հիսուսը ասում է, այս որ դուք ունեք, ձերը չի, բայց ձեր դուք ինչ-որ մի բան ունեք, որ ձերն է, եվ եթե դուք ասում է, հավատարիմ չլինեք այն բանում, որ ուրիշին է պատկանում, ձեզով պետք է այն ինչ-որ ձերն է, ասում է Հիսուս Քրիստոսը, այսինքն մենք բան ունենք, ճշմարիտ հարստություն ունենք, որը մերն է, որը երկնքում պահում է Հիսուսը, այն ինչ-որ մենք հիմա ունենք, մերը չի, Սուրբ Ֆրանցիսկ ասիսացին, մի օր գնում է Հռոմի այդ եկեղեցու, որտեղ թաղված էր Սուրբ Պողոսը և Սուրբ Պետրոսը, ծունկի է գալի աղոթք անում և այս աղոթքի ժամանակ հայտնվում է Պողոսը և Պետրոսը իրան, ասում է Հիսուսը զարմացավ քո աղոթքի վրա, այսքան դար այս հիմնումից հետո այս եկեղեցուց ամբողջ աշխարհից մարդիկ գալիս են և աղոթք են անում, դու միակ մարդն ես, որ նենց աղոթք արեցի, որ Հիսուսը զարմացավ, ինչ էր աղոթել Սուրբ Ֆրանցիսկ ասիսացին, Պողոսը եւ այնքան զարմացա, որ ինձ ու Պողոսը առաքյալացմանին ձեր Պետրոս եղբորս ուղարկեց, որպեսի գանք քո աղոթքին պատասխանեք, այնքան էր զարմացա Հիսուսը սրա աղոթքից, մեն Ֆրանցիսկ եւ ասում են ինչ եմ ասել, Ֆրանցիսկն է զարմացած, ասում ով գալիս է հարստություն ուզում, դիրք ուզում, դե հասել են Հռոմ Վատիկան, մտել են Պողոսի Պետրոսի գերեզմաններին, ի՞նչ դի խնդրեն, չէ՞ մարդիկ, ասում են հարստություն, դիրք, թագավորի
պալատում ծառայություն, դու եկար եւ աղքատություն խնդրեցիր Հիսուսից, աղքատություն, եւ ինքը ինքդ անում ես Հիսուսից, ասում ես, այնպես արա, որ ես աշխարհի ամենաաղքատ մարդն եմ։ Եվ Պողոսը եւ Պետրոսը իշնում են, ասում են, Հիսուսը ուղարկելա, ասելով, որ լսեց քո աղոթքը եւ քեզ այդ աղքատությունն են տալիս։ Եվ ինքը աշխարհի ամենաաղքատ մարդ էր։ Ոնց էր աղքատ։ Սա քայլում էր Պողոսում, ասենք իրան մի հատ շոր էին, ու ընդառնենք այս շորի։ Քայլում էր, տեսնում էր ինչ-որ մեկը, ցնցոտիա, անմիջապես այդ ցնցոտին վերցնում էր, յաշորը հանում տալիս էր այս մարդը։ Հանկարծ տեսնում էր մեկը իր այս աղքատը, անմիջապես փոխում էր իր այդ աղքատությունը։ Եվ այսպես ուրեմն ամենաաղքատ ուրեմն ձևով էր ապրում աշխարհում, եւ երբ որ ինքը մահանում էր, Հիսուսը իրան ասեց, որ ով որ գա քո գերեզմանին, ինչ որ կընտրի, ես իրան կտամ, որովհետեւ դու ինչ որ ունեիր, ամբողջությամբ տվեցիր, ամեն ինչ տվեցիր։ Սա հետաքրքիր պատմություն է, որ ես կարդացել եմ, ազդվել է, բայց ես այնպես չեմ կարող ապրել, որովհետեւ ընտանիք ունեմ, պարտականություն ունեմ, Աստվածաշունչը սովորեցնում է, որ ես իմ կնոջ հոգսերը օգամ իմ երեխաներ օգսեմ, սա մեր պարտականությունն է, սա մեր տնտեսությունն ամեն, չեք կարա մեր երեխին սոված պահենք, ուրիշներին կերակրենք, բայց Աստված գիտեր էր, որ չենք կարա, դրա համար մեզ ընտանիք հատել, որ Աստված իմանար ես կարա այդպես վանականների նման ապրեմ, սուրբ ապրեմ, մեզ ընտանիք չէր տա, որ մենք ունեցած չունենայինք, արխային ուրեմն երկնքում կամ ձեր դիզեին, բայց Աստված մեզ շատ է սիրում, ուզում եմ, որ ես իմ ընտանիքը հոգամ, եւ ինչ որ կարողանում եմ, ինչ որ չեմ կարողանում, նույնիսկ ինչ որ բաներ նույնիսկ ներվելով ուրիշներին էլ օգնեմ, եւ ես երկնքում գանձեր կդիզեմ, բայց այս հացը, այս ծորենը, այս ձեթը, այս գինի, որ Աստված տվելա մեզ, մի պահեք սերևիներ, մի պահեք, հենց սրա վարժն ա ուզելու Աստված, հենց սրա պահանջն ա ուզելու, տվեք, Աստված մեզ լիարատ տվելա, մեզ տվելա իրա որդուն Հիսուս Քրիստոսին, մեզ տվելա իրա կենդանի հացը, որ երկնքից հայճ է, մեզ տվելա իրա սուրբ օծությունը, մեզ տվելա այդ բոլոր նվերները, բոլոր շնորները, բոլոր պարգևները սուրբ Հոգու, ամեն բան տվելա, որ օգտագործենք իրա արքայության համար, իրա թագավորության համար, որպեսզի տարածվի, որպեսզի մենք բաժանենք, որպեսզի մարդիկ այսպես պարգևը փակեն մարդկանց հանդեպ, որպեսզի մարդիկ այս թագավորության մեջ ուրեմն մաս ու բաժին ունենան։ Ուրստի եթե անիրան մամոնայի մեջ հավատարիմ չեղակ, ճշմարիտ հարստությունը ով կտա ձեզ։ Եվ այս մամոնան, այս հարստությունը, այս ունեցվածքը, որ անիրավ է, որովհետև հիմնականում անիրավ ճանապարհներով է դիզվում, եւ մենք հավատարիմ չլինենք սրա մեջ, այսինքն այս անիրավությունը իրավականի չփոխենք, այս հարստությունը օրինավոր չդարձնենք Աստծուն նվիրելով, ճշմարիտ հարստությունը ով է տալու ձեզ։ Դրա համար երբ որ մտնենք երկինք, Աստված մեզ նվերներ է պատրաստել, եւ կտեսնենք ոմանց շատ, ոմանց քիչ, որովհետեւ ամեն մեկիս ըստ մեր ուրեմն տվածի չափով պիտի տրվի, մտածեք եւ կտամ ձեզ Սմոթե Հիսուս Քրիստոսը։ Դուք չեք կարող ծառայել Աստծուն եւ մամոնային։ Սա շատ կարեւոր մի բան է, որ մենք հաճախ կրկնում ենք, հաճախ հիշում ենք, բայց ցավոք սրտի մտածում ենք, միգուցե ես կկարողանամ ինձ ծառայել համ Աստծուն, համ էլ մամոնային։ Բայց Աստված ասում չեք կարող։ Եկեք հավատանք Աստծուն։ Կարող ապատա իմ հերքի մեջ, իմ հերքս ասում չէ, ես կկարողանամ, բայց Աստված ասում չեք կարող։ Եկեք հավատանք Աստծուն, ոչ թե մեր հերքին, ոչ թե մեր իմաստությանը։ Ասում որդիս, քո իմաստությանը մի վստարիր, այլ լսիր Աստծո խոսքերը եւ Աստծո պատվիրանները պահիր։ Եթե մենք Աստծո պատվիրանները պահենք, ի՞նչ կանի։ Միաձե կարդամ, լսեք։ Նա քեզ կսիրի, այսինքն Տեր Աստվածը, քեզ կօրհնի, քեզ կբազմացնի, կօրհնի նաև քո որովայնի պտուղը, քո երկրի պտուղը, քո ծորենը, քո գինին, քո յուղը, կովերի ծնունդը, ոչխարների թոտերը, այն երկրի վրա, որ քո հայրերի երկրներ են տալ քեզ, բոլոր ժողովուրդներից ավելի օրհնյակ կլինես, և քո մեջ, և քո անասունների մեջ, արու կամեք, ամուր չի լինի, և Տերը քեզանից կվերացնի բոլոր հիվանդությունները և Եգիպտոսի այն չար ախտերը, որ գիտես, քո վրա չի բերի, այլ դրանք քեզ ատոմների վրա կդնի։ Ահա Աստված ասում այն աշխարհի բերող բոլոր անեսքները, որ եկել են քեզ հետ, Եգիպտոսի հետ անեսքները, եթե դու Աստծո պատվիրանները պահես, եթե դու Աստծո ուզած ձևով քո տնտեսությունը, ուրեմն տնտեսավարես, Աստված այդ բոլոր անեսքները քո վրայից կվերցնի, քեզ կօրհնի, այդ բոլոր չարիքները, որ դու բերես Եգիպտոսից քո հետ, այդ բոլոր հիվանդությունները, որոնցից դու վախենում ես,
կամ այսօր խոսքով ասած այս բոլոր ամեսները, որ այս աշխարհի մեջ կա, Աստված քեզ հատուկ կպահպանի եւ դու այս ամեսներից կփրկվես։ Մեր հարուստ եղբայրը պատմեց, որ անես կա իր ընտանիքի վրա։ Չէ, բայց այս անեսը կտարվեց, երբ որ ինքը դարձի եկավ եւ Քրիստոսի մեմը եկեղեցու անդամ դարձավ։ Մենք շատ անեսներ ունենք, որտեղ մեր պապերը մեղքեր են գործել, մեր հայրերը մեղքեր են գործել, եւ այդ անեսքը ուտակվեք, ուտակվեք, եւ այսօր մենք մեր երկրի մեջ տեսնում ենք այս անեսքը, տեսնում ենք նույնիսկ մեր վրա այս անեսքը։ Եվ Աստված այսօր մեզ ասում է, քո տնտեսությունը շտկի, քո տնտեսությունը ուրեմն ճշտի, որպեսզի այս անեսներից վերացվես, որպեսզի քո ծեթը, քո յուղը, քո հացը, քո ծորենը, քո գինին ոշտնվի, առատանա, եւ դու կարողանաս այսպես առատության մեջ ապրել, եւ սա այսօր խոսում ենք մենք հոգեոր առատության մասին։ Փարիսեցիներն էլ որ արծաթասել էին, լսելով այս բոլորը, սկսեցին հեգնել նրան։ Նա նրանց ասաց. Դուք եք, որ մարդկանց առջև արտարացնում եք ձեր անձերը, բայց Աստված գիտի ձեր սրտերը, որովհետև մարդկանց աչքին բարձր գնահատվածը Աստծո աչքին կրծությունն է։ Այսօր աշխարհի մեջ հարուստները, բարձրները մարդկանց առաջ գնահատելի են, չէ՞, մարդիկ ուզում են իրենց կողքերը լինեն, նույնիսկ հոգևորները խոսալով ասում են, «Ես ինչին ես ճանաչում եմ»։ Ոչ թե դուք ուղղակի դտնեք, մեկ գլուխ եմ գնում, որ ես ինչին ճանաչում եմ, բայց որտեղ է այդ մարդիկ հարգված են, այսպես բարձր են, բայց Աստծո աչքին ես բոլորը կրծություն են։ Սա նույնպես տնտեսության մասին է։ Մենք պետք է նայենք մեր գնահատածը ինչն է, մեր տնտեսությունը որտեղ է։ Արդյոք մենք Աստծո ուզածների հետ ենք, Աստծո խոնարհների հետ ենք, թե մենք ուրեմն մտածում ենք այս աշխարհային մտածելակերպով, այս աշխարհային չափանիշներով։ Մի մեծահարուստ մարդ կար, որ ծիրանի բերս էր հագնում եւ ամեն օր փառավոր խնջույք անում։ Եվ մի մուրացկան կար Լազարոս անունով, որ ոգերով ծածկված ընկած էր նրա դրան առջև։ Եվ նա ցանկանում էր կերակրվել հարուստի սեղանից ընկած փշակներով, եւ շները գալիս էին ու վիզում նրա վերքերը։ Եվ եղավ, որ աղքատը մեռավ, ու հրեշտակները նրան տարան Աբրահամի կողքը։ Հարուստն էր մեռավ ու թաղվեց։ Եվ դժոխքում, տանջանքների մեջ, աչքերը բարձրացրեց և հեռվում տեսավ Աբրահամին, Լազարոսն էր նրա կողքին։ Եվ նա աղաղակեց ու ասաց. «Հայր Աբրահամ, ողորմիր ինձ, և Լազարոսին ուղարկիր, որ իր մատի ծայրը թաթախի ջրի մեջ, ու զովաստի Հեսուս, որովհետև տանջվում եմ այս փոցի մեջ»։ Աբրահամն ասաց. «Որդիդ, հիշիր, որ քո կյանքում դու վայելեցիր ամեն բանիկ, ինչպես Լազարոսը չալիքները, իսկ հիմա նա այստեղ մխիթարություն գտավ, իսկ դու տանջվում ես»։ Բացի այդ ամենից, մեկ և ձեր մեջ մեծ անդունդ կա հաստատված, և ով ցանկանա այնտեղից ձեզ մոտ անցնել, չի կարող, և ոչ էլ չի կարող այստեղից ձեզ մոտ անցնել»։ Ապա նա ասաց. «Աղաչում եմ, Հայր, որ նրան ուղարկես իմ հոր տուն, որովհետև ես ինձ եղբայր ունեմ, թող նրանց վկայություն տա, որ նրանք էլ չգան այս տանջանքի վայրը»։ Աբրահամն ասաց նրան. «Նրանք ունեն Մովսեսին և Մարգարեններին, թող նրանց լսեն»։ Եվ նա ասաց. «Ոչ, Հայր Աբրահամ, միայն թե եթե մեռաներից մեկը գնա նրանց մոտ, կապաշխարեն»։ Աբրահամն ասաց նրան. «Եթե նրանք Մովսեսին ու Մարգարեններին չեն լսում, չեն ամուսնու, եթե անգամ մեկը մեռելներից հարություն առնի»։ Հարուստ մարդը, որը շատ մեծ հարուստ էր, ամեն օր քեֆեր անում, ծիրանի էր հագնում, և աղքատ Լազարոսը, որը վերքերով լեցում, այսպես բան էր։ Աշխարհիկ իմաստով տես, նայած այս աշխարհի այս ուրեմն մարմնավոր իմաստով, այս հարուստի վիճակը շատ լավ էր, չէ՞, Լազարոսի վիճակը ահավոր վատ էր, բայց Աստված ուրիշ ձևով է նայում, Աստված նայում է մեր ներսը։ Այս մեծահարուստը շատ հարուստ էր, ինչ ասես ուներ, ամեն ինչ ուներ, ամեն օր քեֆ էր անում, բայց Աստված նայում էր հոգին, տեսնում էր հիվանդ, վերքերով լեցուն, որոք մի հատ հոգի։ Եվ Աստված նայում էր մուրացկան Լազարոսի, որը վերքերով լեցում էր, մարմինը վերքերով լեցում էր, բորոտ էր, հիվանդ էր, բայց նրա հոգին ընտիր էր, հարուստ էր, հարուստ էր Աստծով, Քրիստոսով։ Եվ մենք տեսնում ենք, որ շատ հաճախ մենք նայում ենք արտաքինին, մենք նայում ենք մեր խոսալու ձևին, մենք նայում ենք մեր պահվածքին, բայց Աստված մեր սրտին է նայում։ Դրա համար, ինչպես հարուստը հարուստ էր, բայց իր հոգին հիվանդ էր, այնպես էլ Լազարոսը հիվանդ էր և նրա հոգին շատ առողջ էր և մաքուր էր։ Դրա համար մեռնելուց հետո, որ սկսվում է իսկական կյանքը, տեսնում ենք, որ հարուստը
աղաչում էր, խնդրում էր, ինչ կլինի, այլ Աբրահամ, թող այդ Լազարոսը գա ինձ օգնի։ Եվ այսօր մեր եկեղեցի այս երկու բանի վրա է ուշադրություն դարձնում, որ ես ուզում եմ նորից կրկնեմ և ավարտենք, քանի որ ժամանակն է վերջանում։ Տեր Աստվածը մեզ այսօր ասում է, Սուրբ Եկեղեցին մեզ այսօր ասում է, սիրելիներ, մենք տնտեսություն ունենք և այս տնտեսությունը այս աշխարհում չի։ Մեր տնտեսությունը հավիտենական տնտեսություն է և այս աշխարհի օրենքները չի ազդում մեր տնտեսության վրա։ Մենք կարանք հարստանանք, կարանք ամեն ինչ ունենանք, բայց կարա մեր հոգի բոլոր հիվանդ լինի։ Բայց մենք եկեք ավել լավ մենք աղքատ լինենք, ավել լավ մենք մուրացկան լինենք, ավել լավ մենք դրսից այսպես հիվանդ լինենք, սակայն մեր հոգին առողջ լինի, Աստծո լեցուն լինի և Աստծո հարստացած լինի։ Սա է ասում ես եկեղեցին։ Ասում եմ, դուք տնտեսություն ունեք և այս տնտեսությունը հոգևոր է։ Այն ինչ որ դուք այստեղ ունեք, ձերը չի։ Աստված ամեն բան տվել և Աստծուն մենք պիտի տանք մեր տնտեսության հաշիվը։ Եվ որպեսզի մաքուր լինենք, որպեսզի ճիշտ լինենք Աստծո առաջ, պետք է ինչ որ Աստված տվել է մեզ, հասկանանք, որ սա մերը չի և վերադարձնենք Աստծուն։ Վերադարձնենք Աստծո ուզած ճիշտ ձևով, այսինքն նվիրելով, այսինքն բաժին հանելով, այսինքն ինչ որ ես ունեմ ուրիշների հետ կիսվելով։ Նույնիսկ Աստված եթե քեզ երեխաներ ա տվել, թոռներ ա տվել, իրանց էլ նվիրիր Աստծուն, սրանք քոնը չեն։ Թոռներ ունես, այդպես մեռնել ես, ինչ արել թոռը։ Հիմա դու մտածես, որ ես մեռնեմ, թոռս ո՞նց պետք է ապրի։ Է մեռ արելուց ո՞նց պետք է ապրի։ Նու նվիրի Աստծուն, քո գործը չի։ Աստված ամենալավագույն ձևով իրականացնի։ Իշտես եղբայրը ասեց, մենք մտածենք մեր երեխեն գնա բանակ, վայ ամեն ինչ անենք, որ չգնա բան, է մարդը գնաց բանակ ապաշխարեց։ Լավ չի։ Բանակ, նա այդ երկու տարի թող ծառա, ի՞նչ արել, զատուկը գա հոգևոր մարդա, սա մեծ ուրախություն է մեզ բոլորիս համար։ Եվ մարդը պատմում է, վկայում է այս իրան, թե ոնց է չարչարվել հարուստը քիչ պատմեց, ոնց է ասել Տեր Իսուս, այս բանը արա, հաջող դիսկորը ղեկավար է եկել այդ չաստի ասել Արիստեր, դու ուր էիր, քեզ էի ման գալի, ես ինչի՞ չես եկել, խոսած են ավել, բայց ինձ բան չեք ասել, արի, ուստի կամպյուտերի դեմը, ուրեմն կամպյուտեր ճտծում, փոխանակ վարավես, վազվզես և չարչարվես։ Ընդհանրը միակ աղոտ կարել, սա ծուցավ, և հիմա իրան իշխան ուզում ես դաստում, իրան իշխան ուզում ես ասա, եթե չգնար ես նեղության մեջ, իրա հերը իրա կողքը չի, իրա մերը իրա կողքը չի, տատը պապա կողքը չէ, ոս պտի անի, ինչ պտի անես, Հիսուսին կանչես, Հիսուսն էր դուրջը պայտասխանում է, որպիսի մենք տեսնենք Քրիստոսի զորությունը։ Եվ այս օրինակը բերում ենք մի բանի համար, մենք ես նույն ես երեխու պես ենք, մենք մեր հույսը դնում ենք մեր փողի վրա, մեր շրջապատի վրա, մեր եսի ինչի վրա, մեր խելքի վրա, չէ՞, մեր թոշակի վրա, հենց որ ես ամեն ինչը վերանում է, նոր ասում ենք Տեր Աստված, արի ինձի փրկի, բայց Հիսուսը ասում է այս բոլորը ես կորտնեմ, ձեզ կտամ, մենակ թե առաջին տեղում դրեք Հիսուսին, առաջին տեղում դրեք Աստծուն, ամեն բան նվիրեք Աստծուն և վստահեք Աստծուն։ Սա է, որ այսօր եկեղեցին ուզում է, որ մենք ճշտենք մեր տնտեսությունը, ճշտենք մեր տնտեսավարությունը, եթե սխալ ենք ապրել, եթե մարմնավորին ավելի շատ ժամանակ ենք տվել և գիտեմ, որ տվել ենք, եկեք այսօր հոգևորը առաջին տեղը դնենք, հոգևորի ժամանակ տաք, հոգևոր բաներ փնտրենք, առաջինը երկնքի արքայությունը փնտրենք, Աստծո արդարությունը փնտրենք, մնացած ամեն ինչ ինչ որ մեզ պետք է, Աստված կտա մեզ, ինչը որ մեզ պետք է, Աստված կտա մեզ, իրոք որ մեզ պետք է, ոչ թե մեզ թվում է, թե մեզ պետք է, եկեք հարկ տանք Աստծուն այսօր ես խորամանկ տնտեսի, ես անիրավ տնտեսի, ես աղքատ Լազարոսի պատմությունների համար, որպեսի մենք էլ ուրեմն հոգևոր միջոցով ես մեր իմաստուն գտնվենք, հիմար չգտնվենք և կարողանանք ուրեմն ես մեր տնտեսությունը վարել, որպեսի բոլոր պարտքերը վերադարձնենք, որպեսի ոչ մի բանի պարտական չլինենք, բացի մեր կսմեր սիրելուց, որպեսի փառավորենք իր Աստծո անունը, որպեսի Աստված այն հարստությունը, այն վարձը, որ պահել է մեր համար և դա իրոք մերնա տա մեզի երկրորդ ժամանակը գտա։ Եկեք ես աղոթքով ես ուրեմն հավատով աղոթենք ու վերջացնենք ու թող Աստծո սայստով մեր ուրեմն կյանքը, մեր տնտեսությունը հոգևոր լինի և Աստված փառավորվի, ամեն։